Եվ որ ներդրա խիզախությունը այլասերտ կան հիվանդ ես քեզ էլ մեղադրելու չի, հա, բարսա։ Եթե կյանք փրկած լիներ կամ հիվանդ երեխան, խի մենակ է դա, հա, ով այլասերվածության քարոզ է անում փողով, լսի ամենաբոցներն ասում, ուրա փողերս, փողերս տվեք, ուր ասենք ես առաջին առաջին այն էլ ոչ ֆինանսական, ճամփորդական, կրթական, բայց էլի ոչ ֆինանսական ինչ որ գնահատանքն է, էլի ես երբեք ոչ մի դրամ տենց էլ չեմ ստացել։ Ֆեմինիստ գեքի մոդում ձերքից հանլավ բարզը։ Это было ужасно. Այս արձագանքը իրականում շատ նման է հենց voice of violence բռնության ձայնը հեշթեգով նամակների շարքի արձագանքին։ Ես ոչ մի տարբերություն ցավոք այս պահին չեմ տեսնում։ Ինչ այն ժամանակ էին մարդիկ վրթովում, որ ինչ-որ կեղտոտ լվացք է դուրս հանվում, վերբարձրացվում մեր հայ ընտանիքներում, ինչպես եւ կամայական հասարակությունում իրականում բռնարարության դեպքեր են բարձրաձայնվում։ Մի քիչ հայ հասարակությունը խնդիր ունի նաեւ սեռական բարի հետ։ Ես միշտ այդ հումորն եմ անում, որ հայերը վրթովում են նույնիսկ սեռական հոլով բառակապակցությունը, այսինքն կամայական տեղ, որտեղ կա սեռական բառը, արդեն իսկ վրթովեցնում է հայերի մեծ մասին։ Քանի որ մեր հասարակությունը դեռ խնդիր ունի նույնիսկ բարձրաձայնման հետ, երևի թե ես կարծում եմ, որ իմ քաջությունը եւ խիզախությունը կայանում է նրանում, որ ես ուղղակի բարձրաձայնեցի, որ այո, մենք ունենք խնդիր։ Հայ հասարակությունը խոր մոլորության եւ ինքնախապելության մեջ է, մեծ մասը հասարակության, մտածելով, որ հայ ընտանիքները սուրբ են, այնտեղ ոչ ոք ոչ ոքի չի նեղացնում, չկա սեռական ոտնձգություն բարեկամի կամ հարազատի նկատմամբ, թե դրսի մասին էլ չեմ խոսում, հələ թե դուրսը մի քիչ ընկալում են, այսինքն օտար մարդու, օտար տղամարդու կողմից մի քիչ ընկալում են, բայց ազգու տարկի ներսում այդքան լավ չեն ընկալում ու շարունակում են, ուզում են շարունակել զբաղվել ինքնախապելությամբ։ Մարդկանց ավելի հարմարավետ է ապրել մտածելով, որ այդպիսի բաներ գոյություն չունեն։ Մեր հասարակությունը քիչ թե շատ էլի հանդուրժում է նման խնդիրների մասին խոսող տղամարդուն, բայց ոչ կնոջը։ Որքան կին ես դու, այնքան ավելի վատ քեզ համար, ես միշտ էս հումորն եմ անում։ Խոսող կնոջը, բողոքող կնոջը, դեմ դուրս եկող կնոջը, անարդարության իհարկե դեմ դուրս եկող կնոջը, մեր երկրում այո չեն սիրում։ Ոչ իմաստը այդ նամակները հրապարակելու մեջ, ոչ թե այդ մարդկանց բացահայտելներ, այդ մարդկանց անպայման ոստիկանություն ուղեկցելը, ոչ էլի, դրա իմաստը դա չէր, դրա իմաստը խնդրի բարձրաձայնումներ, առերեսումներ, փաստումներ եւ հորդորը հիմա չլրել։ Կամ ես հաճախ ասում եմ, որ մեր հասարակությունում հայկական ավանդական հնամենի ֆորմատ նամուսնության կորցրել է իր ակտուալությունը, հնացել է եւ խունացել է։ Ես այդպես եմ կարծում, եւ այդ ֆորմատը օրինակ 20 տարեկանում ամուսնանալ եւ գնալ ամուսնու ազգուտակի հետ ապրելն է, օրինակ։ Այդ ֆորմատը կուսա թաղանթա պաշտությունն է, որը անբաժանելի էլեմենտ է մեր հայ ամուսնությունների, օրինակ դա։ Այսինքն ես այսպիսի բաները այլևս ակտուալ չեմ համարում։ Ու փողերով եք հասել Ամերիկա, ստացել ցանակը։ Սա ամենազավեշտալի պահերից էր, ես այ ցերեմոնիայի պահից սկսած նամակներ եմ ստանում սպառնալիքներով, այ մենք կպարզենք, թե դու ո՞նց եւ ում փողերով ես հասել այդտեղ։ Այսինքն պատկերացնու եք մեր հասարակության ընկալունակության ցածր մակարդակի աստիճանը, այսինքն կան մարդիկ, չեմ ասում ողջ հասարակությունը, բայց մի ստվար զանգված, կան մարդիկ, ովքեր կարծում են, որ գոյություն ունեն փողեր, այնպիսի փողեր, այն էլ իմ տիրապետության տակ, որ ես
համեստագույնս կյանքով եմ պարզապես ապրում, գոյություն ունեն փողեր, որոնցով կարելի է ստիպել Մելանիա Թրամփին հանձնել մրցանակ։ Ես գրանտ գրելու ձևը նույնիսկ չգիտեմ։ Ես չգիտեմ Սորոսի գրասենյակի տեղը ուղղակի մեր Հայաստանում, երթվում եմ ես տեղը, չգիտեմ, երբեք չեմ առնչվել։ Լուսի Քաչարյան of Armenia. As a dedicated journalist, Lucy is being honored for raising awareness. Թե տխրությամբ, ցավով եւ թե մեր երկրի համար ուրախությամբ ասեմ, որ այս տարի ամեն դեպքում մեր երկրից իմ վերած խնդիրը, որը ես բարձրաձայնում եմ, ամենաթեթևն է 12 երկրներից։ Այսինքն ես զգացի այստեղ, որ Եմենում, Բոլիվիայում, Զիմբաբվեում, Աֆղանստանում դեռ սեփական կառավարության հետ օրինակ կյանքի մահվան հարցերի մեջ են։ Ու ես զգացի, որ մենք օրինակ այդ էտապը վաղուց անցել ենք։